Are this? Are they normal? Are you watching? Չեն թողել ոչ մուտք ոչ էլ հիմա մեր ուսանողները գնալու են քուճանով թեքվեն եւ կոշով թեքվեն կոշով նոր թեքվեն գա հիմա իմ խնդրակին միրոպե միրոպե այսինքն ոչ թե այս ճամփով այլ տրասով հետում ենք հասնում ենք կոշու դե սպասեք թեք թողեք խոսամ արդեն վարոտանում են գալիս եք քանի կիլոմետր է 9 կիլոմետր 3 կիլոմետր եթե երկարել մի խոմ տրի պարոն վարչապետ հիմա ես հստակ ասեմ մարսպետն է տեղագե տրանսպորտին այստեղ խնդիր դես ոսե այսօր իմ աղջիկան որ է ձեր աղջիկ օրինակ համար բերեմ գա իշնի կոշի խաչմերուկ սպասին դեղ ես իմ 2 ժամ 3 ժամ ասնի որ մի հատ պատական ավտո գա վեկալի տանի սիրուն բաճը դրա համար ես իմ ազգաբնակչությանը խնդրում եմ քեզ խնդրում եմ ես քեզ սպասի գրիշ դես սպասի խոսում ենք հանգի ժամը մարտի դրանք բայց խնդրում եմ ես պետք է կայցելենք ձեր իմ խնդրանքն է մեր ժողովուրդը ժողովուրդը քանի համայնք այս ճանապարհ 3 3 արագածոտան նոր եթե ասեմ մի խնդիր է կա հայերորդը կոշը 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 որ դաշտերը ասեմ կոշի խնդիր ասեմ որ մենք կոշի եթե գալիս են դրացողը տարած գնում եմ իմ վարչական տարածքի իմ հատմածում եթե սուր իրա մեքենան գա ստեղ խոդունց մեքենայի կամ բերնում է կոմբանը պետք է տասնի ու ջանը վերջին մտեղից նոր ռազվարոտանի գալի իշքան ու այդ կամ հասկացա ժողովուրդ ուրեմն հույսով ենք որ դու խոդ դու դաս կարգավոր ես պետք է կայցելեք ես խաբար կանեմ մեկել գազ մեկել գազի հարցը հետո մենք գազի հարցը գազի երկրորդ հարց թող ես առաջնային խնդիրը մեր ճանապարհի խնդիրն է մենք հույսով ենք որ դու դարձեր կկարգավորես մեկել հաջողություն շնորհակալություն կանեմ So this is the only entry point into the winery. The grape juice, skins, and seeds enter through that one pipe and then pass a pipe and pipe heat exchanger, which cools down the juice 10 to 15 degrees, and then we follow it there on out. First, we separate the free run, or inknahose. The free run is the juice that flows freely, and it is considered, but also for aging. From here, we monitor
And over here you can also see we already have our exports and our tourists and growth. Okay, let's walk. Okay. So here we have our reserve wines. Reserve basically for any company means special. For us, we have a white wine reserve, the Moscow reserve, which we barrel ferment. The fermentation goes in the barrel and we keep for 1 year. And so to make sure that it doesn't oxidize, we see how quickly and we cover it. Also, I will mention in this room you will see some French oak barrels and some Armenian oak. Armenian oak comes from the Artsakh region and it's from 120 to 400 southern France with the Artsakh oak because it has lots more vanilla and cocoa flavors. When you go Thank you.